Ոնց տվեցիր, ոնց ծախեցիր։ Մենք հող չենք կորցրել, դու բան չգիտես, դու մեր լրատվությունը չես կարդում։ Տես, տես թե միլիոնից ավել հայ ինչ գիտեն ու ինչ են կարդում։ Բաքուն կտոր կտոր եղավ, այս վարկյաններին արյան գետեր են հոսում։ Վարչապետի հրամանից հետո Ալիևի ազգը կործանվեց, Պուտինը խլեց Ղարաբաղը, Ալիևը լացում է հայերի առաջ։ Բա ու էսքանից հետո դու եկել ասում ես, որ ես հող եմ հանձնել։ Մեկը 30 տարիա լափել են, մեր բանակը թալանել են ու բանակի փողերով իրանց համար դղյակներ են շինել։ Գալիս զինվորին մի հատ կոնֆետ էին գցում, չոքում վեկալում ուտում է։ Մեր զինվորին էին կոնֆետ գցում, այ արհեստավիժման ապացույց։ Մեր Արցախ ազատագրած, մեր սահմանները պահած զինվորին երևի հարազատ մայրիկիտ առաջ կոնֆետ են գցել, կրացել է, որ վերցնի, այդ պահին հարմարեցրել են, որից էլ դու ես ծնվել։ Դու գիտես այ կղկղահոգի և գաղջարյուն թերմազգ, թե իր երկրի բանակի մասին թալանել բառնասող մարդը ով է։ Ով կարճ ասեմ, թե երկար։ Երկար մարդ, որի մայրը սեռական ծառայություններ մատուցող է։ Իսկ կարճ։ Կարճ տղա, ու դու գիտես ինչի տղա։ Իսկ քեզ ով է ասել, որ բանակը թալանել է։ Բա մենք մեր երեխեքին տրուսիկ մայկա ենք ուղարկում բանակ։ Դու անգամ ամուսնացած չես, քեզ ի՞նչ տղա, որ բանակ գնա։ Դե իմը բանը, իմը բջի տղա է։ Դու ամեն ինչ տվել ես, տալիս ես, ծախում ես, բայց դու ծախող չես, վաճառական չես, դու չարչի ես, դու սպեկուլյանտ ես, դու ծախու, վախկոտ, խապեբա, դավաճան, քրվող, փախնող, հատ-հատ ծեցվող, ոհմակով մեկի վրա հարձակվող ու դրա պատճառով հայերին կոտորացի տանող ես։ Ու ամենակարևորը, դու գիտես, որ հիմա քո ընկեր թշնամին ձեր տանն է։ Այսինքն մեր տանն է։ Հա, ձեր տան դուռն է բացում ու նա զորքով չի եկել, բայրակթարներով չի եկել, նա հայի թշնամին է, քո թշնամին չի, դու ես ասել, որ պետք է հետ ընկերություն անես, նա էլ անում է, հենց հիմա նա ձեր տանն է, ձեր տանն է։ Միրպ, ո՞նց է մեր տանը։ Այդպես, ու հիմա քիչ անց մորդ ու քրոջդ կբռնաբարի ու կմորթի, երկուսին էլ, հենց հիմա, հենց հիմա։ Ես ինչ ես ասում, այդ հող, ինչի պտի բռնաբարի ու սպանոց։ Որովհետև դու ես այդպես ուզում։ Ես։ Հապա ով, դու ես իրեն թողել մեր հողի վրա։ Ես։ Հանգիստ կմորթի, որովհետև դու ասել ես, որ մենք բանակ չունենք, որ մեր բանակը թալանված է, կմորթի նախանձից, որովհետև դու իր ազգային մուղանն ես խլել ու երգում ես, կմորթի, որովհետև դու մահ ես սիրում, դու դագաղ ես սիրում, դու կենթանի մարդկանց դռների առջև դագաղ ես դնում, հանգիստ կմորթի, քանի որ հերոսների արձանները հանձնել ես, ինչն էլ որ չես հանձնել, պղծել ես, բա ինքն ինչ անի, դու հերոս չունես արդեն, դու չկաս, դու կրվող չունես, պաշպանող չունես, դու տվել ես, ծախել ես, կմորթի ու հետո կգա քեզ մորթել, քեզ, կամ բայրակթար կուղարկի, քո պատվին, հերը, գալիս է։